Սեպտեմբերի 18-ին ժամը 16:15 ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժին հաղորդում է ստացվել, որ օդանավակայանի ստերիլ գոտում վիճաբանություն է։ Ոստիկանությունից հայտնում են, որ գծային բաժին քրեական հետախույզները պարզել են, որ Երևան-Մոսկվա չվերթի նստեցման ժամանակ վիճաբանություն է ցակել ուղևորի և ավիաընկերություններից մեկի երկու աշխատակցի միջև։ Այդ ընթացքում նրանք փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց, հայհոյանքներ ընչեցրել։ Ինչի պատճառով օդանավակայանի ստերիլ գոտում խաթարվել է բնակարան աշխատանքը։ Ինչպես հայտնում են ՀՆԳՆ ոստիկանությունից, վիճաբանության 3 մասնակիցներն էլ ձերբակալվել են և կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել քննչական բաժին։